Ով է հաղթող ճանաչվել Քրիստոսի արձանը կառուցելու մրցույթում։ Հրապարակ կետ.am-ը գրում է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը Հիսուս Քրիստոսի արձանի նախագծի մրցույթը ամփոփելու էր այսօր ժամը 15:00-ին Գյումրեցի քանդակագործ Արտուշ Պապոյանը եւ նրա երեք որդիները քանդակագործից առանձին նույնպես հայտ էին ներկայացրել Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու մրցույթին մասնակցելու համար։ Պապոյանի որդուց Հովհանես Պապոյանից հրապարակը հետաքրքրվեց. Մրցույթն այսօր ամփոփվել է թե ոչ, կայացավ հանդիպում քննարկում Գագիկ Ծառուկյանի ներկայությամբ ձևավորվել էր կոնկրետ հանձնաժողով, որում տարբեր մասնագիտությունների տերմարդիկ էին ընդգրկված։ Սեյսմոլոգը խոսեց, ամեն ինչ բաց և թափանցիկ էր, բայց որպես մրցույթի հաղթող այդպիսի արարողակարգ տեղի չունեցավ, կարելի ասել հետաձգվեց, ասաց Հովհանես Պապոյանը, նշելով, որ շուրջ 200 հայտ է եղել ներկայացված։ Եթե ամեն մեկս 3-4 րոպե խոսենք, ներկայացնենք մեր նախագիծը, 5-6 ժամ կտևեր քննարկումը, ասեմ, որ մոտ 30-40 քանդակ կար ներկայացված, մնացածը էսքիզների տեսքով էին։ Արձանը կանգնեցնելու տեղի մասին խոսվեց, բայց նորից կոնկրետացում չկա, կարծում եմ 2-3 շաբաթվա ընթացքում կհստակեցվի։ Հաշվի առնելով մեծաթիվ հայտերն ու տարվա աշխատանքը, ժամանակ է պետք, մեզ հետ զրույցում ասաց քանդակագործի որդին։ Ահա թե ինչից պետք է վախենալ Պուտինը, լավ հասկանալով, որ մեծամասշտաբ պատերազմը նշանակում է իր և ՌԴ-ի վերջը, իր դեմքը փրկելու համար, նա կանիս է, Մայիս Սաֆարյան։ Մայիս Սաֆարյանը գրում է, Պուտինը, տեսնելով, որ աշխարհը չտրվեց իր շանտաժներին, պրովոկացիաներին, խաղի մեջ է նետել վերջին ռեսուրսը, իբր մարդկանց կյանքով, իրավունքներով մտահոգված ռուս առաջնորդ, ինչպես 2008 թվականին ցեղասպանություն թույլ չտալու պատրվակով ձգտեց զավթել Վրաստանը, բայց կարողացավ տիրանալ միայն Աբխազիային և Հարավային Օսիային։ Այնպես էլ հիմա փորձում է իր գեոքաղաքական պարտությունը որպես մարդասիրություն ցույց տալ, իբրև թե Ուկրաինան հարձակվում է ռուսների վրա, ցեղասպանությունը մարդիկ փախչում են իրենց տներից և այլն, հող նախապատրաստելով Դոնբաս խաղաղներ խուժման, լավ հասկանալով, որ մեծամասշտաբ պատերազմը նշանակում է իր և ՌԴ-ի վերջը, նա իր դեմքը փրկելու համար կճանաչի Դոնբասի անկախությունն ու խաղաղապահ զորախումբ կմցնի ռեգիոն, դա ներկայացնելով ԱՄՆ-ի դեմ տարած մեծ հաղթանակ։ Իդեպ այդպիսի ելքը ձեռնտու են նաև արևմուտքին, չկորցնելով ոչինչ, նրանք պահպանում են ՌԴ-ի վրա մեծ քարոշչական և տնտեսական ազդեցության ներուժ, հետգրություն։ Բայց հիմա մեզ ավելի շատ պիտի անհանգստացնի մեր հայրենակիցների ճակատագիրը, եթե Աստված մի առասցե սկսվի պատերազմ, որը կձգվի երկար տարիներ, որքան էլ տարօրինակ հնչի, այդ արհավիրքի ժամանակ ավելի վտանգված կլինի ռուսահայությունը, հատկապես վերջին շրջանում գնացածները, բոլորս էլ լավ գիտենք այնտեղ տիրող բարքերը, օրենքի և մարդու իրավունքների հանդեպ հարգանքը, այնպես որ եթե մինչ հիմա նրանք բավարարվում էին միայն գումար շորթելով, ապա հիմա պատերազմի դեպքում պարզապես շուրջ կալներ կկազմակերպեն, ու լցնելով ավտոբուսները կքշեն ճակատ որպես թնդանոթի միս, թքած ունենալով, թե որ երկրի քաղաքացիներ են, ահա ինչից պիտի վախենալ և զգուշանալ։ Արուշ Արուշանյանը կմնա կալանքի տակ, դատարանը մերժել է գրավի դիմաց կալանքից ազատելու հայցը։ Արուշ Արուշանյանը կմնա կալանքի տակ, ՀՀ վերաքննիչ դատարանն այսօր հրապարակած վճռով մերժել է Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանին գրավի դիմաց կալանքից ազատելու հայցը։ Նշենք, որ դատական նիստը կայացել էր 3 փետրվարի 8-ին, գործով դատախազներ առարկել ներկայացված միջնորդության դեմ, ասելով, որ Արուշանյանի գործով դեռ ոչ բոլոր վկաներն են հարցաքննվել, բացի այդ, ըստ նրա դեռևս առկա է ռիսկ, որ ազատության մեջ գտնվելով Արուշանյանը կարող է ապօրինի ազդեցություն ունենալ գործով անցնող վկաների վրա։ Արուշանյանի պաշտպան Արմեն Մելքոնյանը նիստից հետո լրագրողների հետ զրույցում նշեց, կարծում է, որ դատարանը որևէ հիմք չուներ միջնորդությունը մերժելու համար։ Պաշտպանական կողմը հնարավորություն ունի վերաքննիչ դատարանի որոշումը բողոքարկել վճռաբեկ դատարանում, այս առնչությամբ Մելքոնյանը նշեց, որ դեռ կքննարկեն դիմել, թե իմաստ չկա, հիշեցնենք, որ Արուշ Արուշանյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 154-2 հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետի ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելը, 149-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետի պաշտոնյական դիրքն օգտագործ ցելով ընտրական իրավունքի իրականացումը եւ 154-2 հոդվածի 3-րդ մասի քվեարկության գաղտնիությունը խախտել է հատկանիշներով։ Այս քրեական գործին միացվել է մեկ այլ քրեական գործ, որով Արուշանյանի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել գրավը 2 միլիոն դրամի չափով։ Արուշ Արուշանյանը նախորդ տարվա հոկտեմբերին տեղի ունեցած ընտրությունների արդյունքում վերընտրվեց Գորիսի համայնքապետի պաշտոնում, նա կալանավորված է 2021 թվականի հուլիսի 16-ից։ Ստեղծել ըստեղության գրեթե զրոյից նոր ռազմաարդյունաբերական կոմպլեքս։ Հակառակ դեպքում մենք նույնատիպ խնդիրների առջև անպայման կանգնելու ենք։ Հիմա հարց է առաջանում, այս ամենը մենք յուրաքանչյուրն ինքնուրույն անել, թե ոչ։ Պատասխանը միանշանակ է ոչ։ Եվ պետք է հասկանալ, ինչ չափով է Ռուսաստանը պատրաստ այս ծավալի օժանդակություն
և համագործակցություն ունենալ Հայաստանի Հանրապետության հետ։ Համոզված եմ, որ դա հնարավոր է։ Կասկածում եմ, որ մեր կողմից այդպիսի ազդակներ և այդպիսի խնդրանք գոյություն ունի։ Հիմա միակ ճանապարհն է սա, թե ոչ։ Ոչ, միակ ճանապարհը չի Հայաստանի համար, կա նաև ուրիշ ճանապարհ, ոչ հաճելի ինձ համար, բայց այնուամենայնիվ այդ ճանապարհը կա։ Եվ այդ ճանապարհը հետևյալն է։ Ընդունել թուրք ադրբեջանական սպառնալիքը որպես անհաղթահարելի գործոն և ենթարկվել այդ սպառնալիքին։ Եվ ճանապարհը, այո, գնալ Հայաստանի պլանավորված, այսպես ասած, աջարիզացիայի։ Գիտեք, Թուրքիան դադարելու է մեզ դիտել որպես իրեն ծրագրերի խոչընդոտ միայն մեկ պարագայով, եթե ունենա տոտալ ազդեցություն մեր քաղաքական գործընթացների վրա, մեր քաղաքականության վրա։ Սա ենթադրում է, որ Թուրքիան պետք է գերիշխող դիրքեր ունենա մեր տնտեսության մեջ, և Թուրքիան պետք է լիարժեք ազդեցություն ունենա մեր քաղաքական էլիտայի վրա։ Երբ է սա հնարավոր, երբ որ ռուսական այդ ազդեցությունը, այդ ներկայությունը այստեղ սկսի դադարել և սկսի փոխարինվել թուրքական ազդեցությամբ։ Եվ դա հնարավոր է, եթե Հայաստանը հրաժարվի Ղարաբաղից ընդհանրապես։ Սա այն նախապայմաններից է, որը այս ուղղությունը, այսպես ասենք, ալտերնատիվան Հայաստանի համար կարող է գործել։ Եվ այս քաղաքականությունը անկասկած աջակցություն ունենալու Միացյալ Նահանգների կողմից, քանի որ այն հակամարտությունը, որը կա այսօր հենց գլոբալ Ռուսաստանի և Արևմուտքի միջև, ուղղակի հուշում է, որ այս ճանապարհով կարելի է Ռուսաստանի ազդեցությունը հեռացնել կամ ավելի շատ մոտ բերել ընդհուպ միջև Ռուսաստանի սահմանը Կովկասյան լեռնաշղթայով։ Համադրելով բոլոր այն գործընթացները, որոնք այսօր ես տեսնում եմ, Հայաստանը անցել է այս երկրորդ տարբերակին։ Հայաստանը գնում է այս ճանապարհով։ Ռուսաստանին ձեռնտու է ունենալ հարավային Կովկասում ուժեղ դաշնակից, և մենք այդպիսին ենք եղել միջև այս վերջի պատերազմը, դաշնակից, որը գործոն է այս տարածաշրջանում։ Թուրքիային հետաքրքիր է ունենալ չափազանց թույլ Հայաստան, քանի որ միայն այդ պարագայում Հայաստանը որևէ խոչընդոտ չի կարող լինել թուրքական հեռահար ծրագրերի իրականացման համար։ Տարբերությունը այս երկու ալտերնատիվաների մեջ սա է։